Անհետքորած Հովհաննես Ասատրյանի հոր եղբայրն աղաչում է ձերկ թափ չտալ զոհերի մարմինների և գերիների վրա։ Եղբոր երկկողմանի ծնողազուրկ տղայից սեպտեմբերի 27-ից այս կողմ լուր չունեն։ Խոսել է պատերազմի առաջին օրն ու այլ մանրամասներ չկան։ 3 ամիս գնացինք ՊՆ-ի դուրը, նույն կարգավիճակն է, շապատուրը վարչապետը կանչեց, ավելի վատ տեսակը ընդեղ եղավ։ Այսինքն ես իրան հարց անձամբ ես վարչապետին հարցնում եմ, երկ կողմանի ծնողազուրկ երեխեն իրավունք ունի Հայաստանում ծառայելու, բանակ երտա ծառայության ենթակա է երեխեն, ես չեմ կարա այդ հարցին պատասխանեմ։ Հովհաննես Ասատրյանի եղբայրներից ու հոր եղբորից ԴՆԹ անալիզ են վերցրել, մինչև այս պահը նորություն չկա, ամենտեղ միայն կարող են լսել, ոչ մեկը հաստատ ոչինչ չի ասում։ Համարդ կարող են որն է, կարող են մենք գոյություն չունենք ես երկրի վրա, կամ կարող են մենք ձեզ երեխա չենք տվել, կարող են որն է, ես վարչապետին նույն հարցը տալում եմ, նայեմ ինձ, եթե գնդի հրամանատարը կարող է ու է խոսեմ, մենք ես երկրից ումից ինչ ենք պահանջը։ Անվտանգության խորհրդի նիստում Նիկոլ Փաշինյանի անհետքորածների ու գերիների մասին պետք է ները շատ էին, պետք է օրինակ նոր թափով սկսեն մարմինների փնտշտուկը և զբաղվեն գերիների հարցով։ Շատ կարևոր է նաև գերիների փոխանակման գործընթացը և այստեղ էլ մենք որոշակի առաջընթաց կամ առաջընթացի լուրջ հնարավորություն ունենք և այսօր վաղը պետք է կայացնենք կոնկրետ որոշումներ։ Քաղաքացու հետ զրույցում էլ Փաշինյանն ասաց, ընդհուպ մոտեցել են գերիների փոխանակման մեր գերիների վերադարձի գործընթացի մեկնարկին։ Զոհերի մարմինները դուրս բերելու գործընթացը, սակայն, մինչև տարեվերջ չի ավարտվի։ Լավ, ընդունենք մեր Ասադիրյան Հովիգը, Չոբանյան Արենը, ՊՄՊ-ի մեջը խփել են, վարվել են։ Ընդունենք էդիկ։ Բա Արուշանյան ու Քևորքյան ուրանին։ Հարցնում ենք, հեշմարտ չի պատասխանում։ 3 ամիս դուր չեն թողել, որ չեն թակել ոչ ոք, ամենավերևինից սկսած ոչինչ չեն ասում։ Վովահով Սեփյան, Սարգիս Գրիգորյան, Արմնյուս։